Մի քանի օր առաջ Երևանի քաղաքապետ Ավինյանը իր ասուլիսի ժամանակ ասաց, որ մայրաքաղաքի օդի աղտոտվածության մասին տեղեկությունները չափազանցված են, որ Երևանում բավականին նորմալ օդ է։ Դրանից որոշ ժամանակ անց հերթական անգամ հրդեհ բռնկվեց Նուբարաշենի աղբանոցում։ Ծուխը այնքան շատ էր, որ հասնում էր նույնիսկ այստեղ, Զովունի, որը 20 կիլոմետր հեռավորության վրա է Նուբարաշենից։ Բայց այս անգամ Ավինյանն ասաց, որ դա միտումնավոր է արվել, որ ինչ-որ մարդիկ միտումնավոր այրել են այդ աղբը։ Այսինքն ենթադրվում է, որ ինչ-որ դիվերսանտներ են, ինչ-որ հինգերորդ շարասյունն է գուցե։ Դա իշխանության ղեկավարման ոճն է։ Հերթական անգամ տապալվելով, հերթական անգամ ցույց տալով մեծ ու փոքր գործերում իրենց կազմակերպելու, իրենց որևէ բան կառավարելու անընդունակությունը, իշխանությունը միշտ ինչ-որ մութ դավադիր ուժեր է գտնում, որոնց վրա կարելի է բարդել իրենց ղեկավարելու անկարողությունը։ Ո՞վ է մեղավոր 2020 թվականի պարտության մեջ։ Նույն հինգերորդ շարասյունը, ռուսները, նախկինները, 11 հազար դասալիքները, ով ասես, բայց ոչ նրանք։ Դա ի՞նչ է նշանակում, որ հետագայում նույնպես նրանք չեն կատարելու իրենց պարտականությունները և ինչ-որ մեղավորներ են գտնելու։